Արցախի կառավարությունը պատերազմի հետևանքով տեղահանված ընտանիքներին առաջարկում է վերադառնալ ու բնակվել Ասկերանի, Մարտունու, Մարտակերտի և Շուշիի շրջանների գյուղական համայնքներում։ Կառավարությունը խոստանում է վերադարձողներին տրամադրել կահավորված տներ, անհրաժեշտության դեպքում գյուղատնտեսությամբ զբաղվելու հնարավորություն նաև կնձեռի։ Արդյոք առաջնահերթությունը տրվելու է Ադրբեջանի վերահսկողության տակ անցած հադրութի բնակիչներին, հետաքրքրվեցինք Արցախի աշխատանքի, սոցիալական և միգրացիայի հարցերի նախարար Մանե Թանդիլյանից։ Արցախի բնակչության մոտ 60%-ը ապրել է Ստեփանակերտից դուրս, հա, վարչական շրջաններում։ Եվ դրանցից մոտավորապես 20-30%-ն էլ հենց տեղահանված բնակիչներն են, որ մեր տարածքները չեն գտնվում մեր վերահսկողության տակ, և հետևաբար այս առաջարկը ուղղված է մասնավորապես նրանց, ովքեր նաև այս շրջաններում տներ չունեն, չեն ունեցել, մենք պատրաստ ենք կահավորենք, վերանորոգենք, կենցաղային տեխնիկայով ապահովենք եւ սա տեղահանված ընտանիքներին բնակելի տներով ապահովելու Արցախի կառավարության առաջին փուլն է։ Տների տրամադրումը կիրականացվի առաջիկա ամիսներին։ Ադրբեջանի տիրապետության տակ անցած քաշաթաղում տուն թողած Աննա Միխայելովան Վարձով է բնակվում Վայոց Ձորի մարզի գյուղերից մեկում։ Պատերազմի օրերին ամուսինն առաջնագծում կռվել է, ինքը 14-ամյա որդու հետ մի կերպ դուրս է եկել քաշաթաղից։ Տանը, որտեղ հիմա ապրում են, տարրական կենցաղային պայմաններ չկան։ Ասում է, հայրենի բնակավայրից դուրս չի կարողանում ապրել, բայց դիմել Արցախի կառավարության առաջարկած այս ծրագրին չի պատրաստվում։ Վախենում է, ասում է, նախ ֆիզիկական անվտանգության խնդիր է տեսնում։ Համաձայն չենք, միայն պատճառը այն է, որ վախենում եմ։ Ես վախենում եմ, վախենալու, թե չէ ուրիշ ստեղ չեմ կարում ապրել։ Ապրելակերպ չունենք, անվտանգավոր ենք, որովհետև ես այդ պահերը, այդ պատերազմի պահերը, ապրումները տեսել եմ։ Տեսել եմ, իմ աչքերով եմ տեսել, ես իմ տղուն հազիվ եմ փրկել բերել, այդ ածսներից հենց հասանք ճանապարհին, մեր վրա հասավ այդ ածսն կրակին։ Մենք մի կերպ դուրս ենք եկել այնտեղից, ոնց որ ասած աչքերից առաջ այդքանը, ես չեմ կարող մոռանալ։ Արցախի աշխատանքի, սոցիալական և միգրացիայի հարցերի նախարարության ֆեյսբուքյան պաշտոնական էջում տեղադրված հայտարարության ներքո շատերն էին այսպես արձագանքել, որ նախ անվտանգության երաշխիք է պետք, հետո գումար, որ իրենք որոշեն, թե որտեղ կապրեն։ Նախարար Թանդիլյանը հասկանում է նրանց մտահոգությունը, բայց ասում է, կառավարությունը ոչ ոքի չի պարտադրում, անվտանգության ապահովման հարցն էլ իշխանության նորակարգի թիվ մեկ խնդիրն է։ Եթե քաղաքացի նպատակահարմար չի գտնում, դա իր որոշումն է, եւ այնտեղ ապրում են եւ տարբեր տեղերում Ասկերանի երեք գնացել են, Մարտունի եմ այցելել, ապրում են մարդիկ, իհարկե Ադրբեջանի առկայությունը եւ ադրբեջանական զորքի զինվորների առկայությունը ավելի մոտ է այսօր սահման, դա նորություն չեմ ասում։ Եվ այս պայմաններում միևնույնն է, մենք Արցախը շենացնելու ենք, ապրեցնելու ենք, եթե մենք ունենք նման որոշում։ Հիմա մեր քաղաքացիները որքանով են իրենց տեսնում այս համատեքստում ապրել Արցախում, բնականաբար անվտանգության հարցերը ամեն ռոպեա ուշադրության կենտրոնում են։ 35-ամյա Անի Կապլանյանն Արցախի նախարարություններից մեկի Շուշիի գրասենյակում է աշխատել, ամուսինը դերասան։ Երկու անչափահաս երեխաների հետ այժմ ապրում են Արարատի մարզի գյուղերից մեկում։ Անին ամեն օր Արարատի մարզից Երևան աշխատանքի է գալիս, Արցախի տեղեկատվական շտաբի զանգերի կենտրոնի համակարգողն է։ Ասում է, իր ընտանիքի համար գյուղական համայնքում դժվար կլինի ապրելը, իրենց մասնագիտությամբ աշխատանք չեն կարող գտնել, բայց քանի որ գրեթե ամեն օր ինֆորմացիոն աջակցություն է տրամադրում նաև տեղահանված արցախցիներին, վստահ է, վերադառնալ ցանկացողները քիչ չեն լինի։ Չէ՞ որ 90-ական թվականներին էլ նման պայմաններ էին առաջարկում, այստեղից անգամ ոչ արցախցի, այլ Հայաստանի բնակչության, Հայաստանի Հանրապետության բնակիչների նման պայմաններով առաջարկեցին, և այդ կերպ բավականին վերաբնակեցվեց ազատագրված տարածքները, վստահ եմ հիմա էլ կլինեն։ Վարորդ ամուսնու, ապագա ծրագրավորող որդու և ուսուցչուհի դստեր հետ Հադրութի շրջանի Այգեստան գյուղում է բնակվել 30 տարվա մանկավարժ Արինա Չակմազյանը։ Հիմա ընտանիքով ապրում են Էջմիածնում, քահանաների համար նախատեսված կացարաններից մեկում։ Կյանքի կեսը մանկավարժ աշխատած Հադրութի տիկին Արինան դժվարանում է պատկերացնել, թե ինչպես է գյուղատնտեսությամբ ու անասնապահությամբ զբաղվելու, բայց եթե կառավարությունն այդ համայնքում իրեն նաև իր մասնագիտությունը ցամ աշխատանք ապահովի, անպայման կգնա։ Այն բնակավայրը, որտեղ ես ապրել եմ, միշտ էլ մոտիկ է եղել, միշտ էլ ճանապարհի վրա է եղել, ռազմական ճանապարհի վրա է եղել, միշտ էլ կար մտավախությունը, բայց որ մեր հողն է, որ մերն է, պիտի վերադառնանք,
չգիտեմ, մարդի երկու ոտքով ամուր կանգնում է մենակ իր հայրենի հողի վրա, այդ դա ավելի ուժեղ զգացողություն է, քան վախը, իմ կարծիքով։ Հիմա ես հասկանում եմ, որ ասում են հայրենիքի ջուրը, հիմա եմ հասկանում, թե ինչու էին այդ երգը երգում։ Պատերազմի հետևանքով Արցախից տեղահանված զրուցակիցներս հիմնականում Երևանից դուրս են վարձով բնակարաններ գտել, որովհետև ասում են մայրաքաղաքում գները շատ բարձր են։ Նրանցից շատերն այդպես էլ չեն հարմարվում այստեղի կյանքին։ Ասում են ամբողջ Արցախն է իրենցը, միշտ պատրաստ են վերադառնալ, բայց նախ անվտանգության երաշխիք են ուզում։